Ենի այլնակիցներ, ողջունում եմ ձեզ եւ այսօր մի փոքր ավելի անսովոր պայմաններում խոսելու եմ այն մարտահրավերների մասին, որ Թուրքիայից եւ Ադրբեջանից տասնամյակներ շարունակ բխում են եւ հիմա դրանք դարձել են ավելի ակտուալ եւ այդ մարտահրավերները թուրքական ու ադրբեջանական այսօր շարունակվում են նոր փաթեթավորմամբ, նոր ձևակերպումներով եւ թուրքական ու ադրբեջանական թիրախները շարունակում են մնալ նույնը՝ մեր ազգային արժեքները, մեր եկեղեցին, մեր լեզուն, մեր պատմությունը եւ իհարկե մեր բանակը։ Եվ տեսնում ենք, որ այս օրերին Թուրքիայից թիրախավորումը մեր ազգային արժեքներին ավելի ինտենսիվ ու բացահայտ կերպով շարունակվում է։ Գլխավոր շտաբի եւ սպայակազմի հայտարարությունը ամենաբուրը քննադատել են մեր թշնամի ցեղասպան երկրի նախագահ Էրդողանը, արտաքին գործերի նախարարը, տարատեսակ պաշտոնյաներ, անգամ ամենածայրահեղական հակահայ ապեկչական գործ կայներ խմբավորման պարագլուխը քննադատում է եւ թիրախավորում է մեր բանակը, այսինքն եւ մեր գլխավոր շտաբին, այսինքն շարունակվում է թուրքական հարձակումը մեր պետականության, մեր ազգային արժեքների հանդեպ։ Եվ սա ոչ միայն հայտարարություն է ընդդեմ գլխավոր շտաբի, սա հայտարարություն է ընդդեմ հայկական պետականության, ընդդեմ հայկական արժեքների։ Եվ որպես նաև թուրքագետ ուզում եմ նշել, որ այն ձևակերպումները, որ կան այդ հայտարարության մեջ, եւ ցավոք սրտի որոշ այստեղ Հայաստանում են դրա արձագանքները լինում են, տերմիններ, հեղաշրջում եւ այլն եւ այլն, որևէ կապ չունեն օբյեկտիվ իրականության հետ, որովհետեւ Թուրքիան, որը մի քանի անգամ ռազմական հեղաշրջումների է բախվել, բնականաբար ունի պարտույտներ այդ տերմինի հետ կապված, բայց սա ոչ թե իշխանության ձգտող զինվորականներ են, որոնք կային Թուրքիայում, այլ սա պետականության կորստի առջև իրենց ձայնը բարձրացրած նվիրյալներ են, այս պետության ստեղծող զինվորականներն են, որոնք բարձրաձայնում են այս պետականության կորստի մասին, կորստի հնարավորության մասին։ Եվ սիրելի հայրենակիցներ, ուղղակի պետք է տեսնել, թե պետականության կորստի մասին ինչ երկու կարևոր ինստիտուտներ են բարձրաձայնել. Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը, ամենայն հայոց կաթողիկոսը եւ հայոց բանակը, ուրիշ ինչ ավելի բարձր արժեքներ կան, որոնք մտահոգված են եւ որոնք կանգնած են մեր պետականության ու մեր ազգի պաշտպանության ակունքներում, երկուսն էլ, եւ ձեհապարը եւ գլխավոր շտաբը հայտարարում են բացահայտ, որ պետությունը կանգնած է կորստի եզրին, եւ եթե այստեղ մարդիկ փորձում են տեսնել քաղաքական, կուսակցական կամ այլ շահեր, ապա նրանք ուղղակի մոլորյալներ են մեղմ ասած։ Եվ նաեւ ուզում եմ նշել, որ Թուրքիայից նման մարտահրավերներ, տարատեսակ շարունակվող վտանգներ սպասելի է, բայց ուղղակի ողբերգական է, որ մենք Հայաստանում լսում ենք նույն մեկ-մեկ Եվ ուղղակի ողբերգական է, որ մենք Հայաստանում լսում ենք նմանատիպ հայտարարություններ, ինչ որ հնչում է թշնամի թուրքական պետության ղեկավարների շուրթերից։ Ուղղակի հնարավոր չէ եզրակացնել, հնարավոր չէ պատկերացնել, որ այդքան համանման, այդքան համահունչ, այդքան նույնական կարող են լինել թշնամի պետության և Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունեցող որոշ շրջանակների մոտեցումներն ու հայտարարությունները։ Եվ ամենավերջում ես ուզում եմ արձանագրել եւս մի փաստ։ Այսօր թուրքական այդ լուտանքներին, այդ վիրավորանքներին որևէ պետական կառույց, որը կոչված է պատասխանելու, որևէ քայլ չի անում մեր բանակին, մեր գլխավոր շտաբին Աստծեին հնչող վիրավորանքները մեր պետության կողմից, ճակատագրի հեգնանքով իշխանության հասած շրջանակների կողմից ուղղակի լռության է մատնվում։ Ես ստեղծվել է մի վիճակ, որ մեր պետությունը, մեր հայրենիքը երբևէ միայնակ ու անպաշտպան չթողած մեր սպայակազմը այսօր հայտնվել է այդ պետության կողմից անպաշտպան լքված վիճակում, ուստի
մեր պարտքն է բոլոր հայերի, բոլոր Հայաստանի Հանրապետության իրական քաղաքացիների պարտքն է լինել մեր հաղթանակած, մեր պարապանց բանակի և նրա սպայակազմի կողքին։ Ես ուզում եմ դիմել այս շենքում և մեր շարքերում գտնվող բոլոր զինծառայողներին, բոլոր սպաներին, մեր խոնարհումը ձեզ, մեր փառք ու պատիվ մեր բանակին, փառք ու պատիվ մեր գլխավոր շտաբին և մեր բանակի ղեկավարությանը, փառք ու պատիվ Հայաստանի Հանրապետությանը։ Շնորհակալություն։